Նկարում ես կարում։ Չա։ Օրո, իմ վիդեոն չի բռնում, օրո։ Արայլի։ Ոյս։ Օրո, ժողովուրդ։ Արմեն։ Բասի զանգեմ։ Օրո, չի նում նկարել, ես ինչա ժողովուրդ։ Կոր բաբշի ցույց չի տալի։ Արա, ցույց չի տալի ոչ մի ձևի։ Ո՞մա ջան, ես ինչա։ Արմեն։ Երեխա, քեզ ի՞նչ, հա։ Քեզի բան։ Մամեսի ամենտեղ կա, թե մենակ մեր մոտ կա։ Դա ի՞նչ գիտեմ, ջան ջան։ Նելի։ Այո, ես ես խիչի ցույց տալի։ Բան զանգեն։